Ողջույն, քաղցած սպասմեն Հաուսման շրջանակներում, այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել DJ Tox-ը, հետևեք հաղորդմանը, երաժշտական է լինելու։ Ողջույն, լիպարիտ։ Ողջույն։ Քաղցած ենք։ Համեցեք։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Շնորհակալություն, որ համաձայնել եք այսօր մեզ համար պատրաստել, մեզ հետ զրուցել և բացահայտել ձեր անձը։ Եվ այսպես DJ Tox, ահա, ինչ է դա նշանակում։ Toxic, հա, DJ։ Դե ինչ որ մի ժամանակ toxic էր, հա, հետո ոնց որ արդեն մի քիչ ժամանակները փոխվեց, կարիք կար արդեն nickname-ը փոխելու ու ամենահարմար տարբերակը, հա, իհարկե եղել է։ Շատ փոքր տարիքից, որ նոր էի սկսել, այդ ժամանակ toxic էր, բայց ինչ որ մի ժամանակ անց արդեն ոնց որ կորցրեց իր ակտուալությունը, արդեն կարիք կար փոխելու ու ամենահարմար տարբերակը, որ հին լսարանը պահպանվեր, ընտրեցի այդ տարբերակը։ Շատ լավ, եւ ի՞նչն է հետարքիր, դուք այդքան էլ DJ չեք, որքանով որ ես հասկանում եմ, որովհետեւ YouTube-ում ուսումնասիրեցի եւ հասկացա, նաեւ տեսահոլովակներ եք նկարում, երգում եք, փաստորեն ինչ որտեղ միքս է, հա։ Իրականում DJ-ները շատ վաղ ժամանակներից անում են համագործակցություններ արտիստների հետ տարբեր երգիչների, երգչուհիների։ Ես նույնպես Հայաստանում սկսել եմ արդեն մոտավորապես մի 4 տարուց ավել հայ շոու բիզնեսի արտիստների հետ համագործակցություններ։ Ես ինքս չեմ երգում իմ տեսահոլովակների ու իմ աշխատանքների մեջ, բայց անմիջական ներկայացում։ Դուք կրկնում ես այդ ները, տեսել եմ։ Ну, հա, այդպես կարելի ասել, շատ հարցերում կամ ամբողջ պրոյեկտը իմն է, բայց հիմնականում ես չեմ երգում, չնայած հիշացնեմ, որ ես ունեմ երաժշտական կրթություն ու հենց վոկալ բաժնում եմ երաժշտական կրթություն։ Շատ լավ, դե գնանք այն վաղ մանկությունը, որի մասին քիչ առաջ խոսում եք, որտեղ եք ծնվել, մեծացել եւ ինչու գնացիք այս ոլորտ։ Ծնվել եմ քաղաք Գյումրիում։ Քաղաք բառը լավ ասեք, քաղաք Գյումրիում, երևի Հայաստանում Գյումրին շատ իր տեղ ունի եւ իսկապես քաղաք-քաղաք է, որը որ պահպանել է, փորձում է պահպանել իր մշակույթը եւ քաղաք տեսակը։ Անպայման, դա տենց է, այն որ ասում են Իսանը ուրդից կեղնի, այդ իզուր չեն ասում։ Հա, քաղաք Գյումրիում եմ ծնվել, բայց շատ փոքր տարիքից տեղափոխվել եմ Երևան, մոտավորապես արդեն 20 տարի է, պատանի տարիքից դպրոցական, ու քանի որ շատ մեծ երաժշտական ֆանատ է երաժշտության ու զբաղվում էի վոկալ կրթությամբ, երաժշտական դպրոցում սովորում էի, արդեն դպրոցական տարիքում այդ ամեն ինչի մեղավորն ու պատճառը դարձավ եղբայրս ինձանից մեծ ա տարիքով, 5 տարի։ Նա նույնպես երաժիշտ է։ Նա նույնպես երաժիշտ է, նա նույնպես արդեն սկսեց աշխատել տարբեր ակումբներում որպես հնչյունային օպերատոր, DJ, նա նույնպես DJ է, ասեմ, ու ես դպրոցական տարիքում իր մոտ հաճախ այցելելով, հաճախ սիրելով արդեն այդ ամեն ինչը, այդ աշխատանքը, ինչ որ մի օր եղավ, որ կարիք կար իրեն ուղակի փոխարինելու, ոնց որ ինձ վստահված այդ աշխատանքը ես շատ լավ կատարեցի ու այդտեղից սկսվեց ամեն ինչ արդեն ինքնակրթությամբ։ Փաստորեն եղբայրն է պատճառը ձեր։ Ծնողները կամ նախնիներում չեք ունեցել երաժիշտներ։ Ունեցել ենք երաժիշտներ, հայրս նույնպես նվագող է եղել, նվագել է դաշնամուր, ակորդեոն։ Ընտանիքում բոլորը երաժշտական կրթություն են ունեցել, բոլորը նվագել են, դաշնամուրը անպակաս է եղել մեր տնից։ Հասկացա, իսկ դուք երաժշտական դպրոցում որ գործիքի վրա եք մասնակցել։ Ես սովորել եմ, ոնց ասեցի, վոկալի բաժնում, երկրորդ արդեն դաշնամուրն է եղել, բայց երկար չեմ շարունակել դաշնամուրը, հիմնականը վոկալն է եղել։ Պարզ է։
Լավ, եւ ավարտեցիք կրթություն ստացաք Բարսագույն, թե Բարսագույն կրթություն ստացա, ճիշտ է, ոչ երաժշտական բաժնում, IT ոլորտում։ Բայց հա տեսակով միջելս նման եք IT-շնիկի այդպես ինչ ասես։ Դե IT ոլորտն ու մեր երաժշտությունը մի քիչ սերտ կապ ունեն, որովհետեւ հիմնական զարգացած տեխնոլոգիաներն ու զարգացած տեխնոլոգիաներով ստեղծված երաժշտությունը ոնց որ սերտ կապված է իրար հետ։ Լավ, պիտի տիրապետեք որոշակի ծրագրի, որպեսզի կարողանաք այսպես միքսեք լավ, հա։ Դե էլեկտրոնային երաժշտությունը հենց ինքնին ստեղծվում է ծրագրերով, էլեկտրոնային տեխնոլոգիաներով ու այդ առումով արդեն կապված է իրար հետ։ Որն է բացասական եւ դրական կողմերը էլեկտրոնային երաժշտության։ Օրինակ ես ոչ մի կերպ չեմ կարողանում ընդունել էլեկտրոնային երաժշտություն, որովհետեւ հասկանում եմ, որ այդտեղ հոգի չկա։ Դա այսպես որքան բարձր տեխնոլոգիան եւ որքան լավ սարքավորումներ, այդքան կարելի ազդել մարդու վրա։ Բայց այնուամենայնիվ ինձ համար Բախն է, Մոցարտն է, Բեթովենն է շատ ավելի հետաքրքիր ու կարող է ինձ վրա ազդել, քան էլեկտրոնային երաժշտությունը։ Լավ. Շատերն են ասում, որ հոգի չկա այդ երաժշտության մեջ, չէ՞։ Չէ, այդ շատերը չարաչարվում են ու կարամ շատ հեշտ փաստեմ այն, որ նրանք ծանոթ չեն էլեկտրոնային երաժշտության այն ստեղծման այն տարիներից ու այն բուն զարգացման երաժշտությունից, ինչը որ շատ մեծ երաժշտական հարմոնիա է պարունակում իր մեջ։ Արվեստ կա այդտեղ, թե ոչ։ Միանշանակ կա։ Կա։ Միանշանակ։ Ցույց տվեք ձեզ այդ չհամաձայնել, դեռ կխոսենք դրա մասին, ես կարող եմ պատճառաբանել ինչու, դուք էլ հակառակ։ Խնդիր չկա։ Քաղցած ենք, ինչ եք այսօր պատրաստելու։ Այսօր պատրաստելու եմ շատ տենց DJ-ական ինչ-որ բան։ DJ-ը խոհանոց։ Այդքան էլ չգիտեմ ոնց ասեմ, բայց այդքան էլ լավ փորձ ունեմ, բայց շատ լավ բաղադրատոմս ունեմ, ամերիկացի Gordon Ramsay բաղադրատոմսերից է։ Ընկերոջս մոտ եմ առիթ ունեցել ոնց որ վայելել այդ ընկերս ամերիկայից, չէ, ամերիկայից հյուր էր եկել Հայաստան, իդեպ ինքը ձեր մեծ հերոստատիտողների սաֆանատ ամեն հաղորդում անպայման նայում է։ Այո, եւ եթե այնտեղ է գտնվում, կարող է ողջունենք հայրենի։ Հաղորդումը եթեր գնալուց հետո այցելել մտնել մեր կայք, չեն սպասում KTM կայքը եւ այնտեղ կարող է դիտել ձեր հաղորդումը, ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, նաեւ կարող է հետեւել մեզ Instagram-ում մեր նորությունների մասին, մեր մոտակա այցելությունների մասին ինֆորմացիա ապրել։ Վստահ եմ ինքը անպայման բոլորը նայում է ու էդ էլ անպայման նայելու է։ Եվ ինչ ենք այսօր պատրաստում։ Պատրաստելու ենք սնկի սոուսով լազանյա, ահա, ու սաղմոն ձուկ։ Բրավո։ Թե ոնց են պատրաստելու կտեսնենք։ Տեսնենք։ Գնումներ պիտի անենք, թե ոչ։ Թե առել եմ ինչ որ բաներ, կարևոր բուն բաները առել եմ, բայց գնումներ ունենք անելու։ Շատ լավ, առաջարկում եմ հիմա ընդմիջենք, միասին գնանք մոտակա Ծիրան սուպերմարկետը, գնումներ կատարենք, վերադառնանք եւ մեր այսպես խոսակցությունը կշարունակենք, որին վստահաբար ես համաձայն չեմ եւ չեմ ընդունում էլեկտրոնային երաժշտությունը եւ կպատրաստենք։ Խնդիր չկա։ Լավ։ Նայն շումն է բանը, ինդիվիդուալ մարդը բան չէ, բառաբանի վրա խփում է, չէ, այդ քո ասած ձայնագրածը մեկը խփել է, վսյո, ինքը մի հատ տեսակ է խփածի, այդ մի ձևի է, իսկ ես կամ բան, ասենք Արամոն լավ բառաբանշիկ է, չէ, ինքը լրիվ ուրիշ է, իր այդ նույնը էլի խփում է, ու դառը, չէ, նույնը կարող է խփում է, բայց այդ պահին, հենց այդ ժամանակ, սահմանափակում է դա, էլի հասկանում ես, ինչի արվեստը դա չկա, որովհետև բանա սահմանափակ այդ ապեն ինչ։ Չէ, ես մի հատ հասարակ բան ասեմ, ստուդիայում հիմա որ արանժիրովկա է արվում, այդ արանժիրովկան ո՞նց են անում, արդեն իսկ պալյուբոմ ու անում են, հո տեղում այդ նույն խփածը նույն ձև չեն թողնում, պալյուբոմ ու քո ասելով ասենք նույնն է, ոնց որ գնա սիմֆոնիկ համերգի ինչ որ ասես, դա նա սիմֆոնիկ բանը գրած է, ծրագիր կա, ի՞նչ ես ուզում բան։ Չէ, այդ ուրիշ է, այդ ուրիշ է, սիմֆոնիկը սիմֆոնիկ է, այդ ուրիշ է, այդ պետք չի վիճել։ Այսօր լավ իդար բան կանենք, հակադարձ ենք, գնանք խանութ գանք։
Գնանք։ Ահա, մենք գտնվում ենք ձեր բակում, շատ հաճելի բակ է, տաղավար կա, տեսնում եմ մեծահասակները հավաքվում են, զրուցում են, դուք որքան եք կոլորիտը պահպանվում է։ Բակի հետ այդքան էլ կապված չեմ, դա ժամանակի խնդիր է, արդեն մի քիչ քիչ է ժամանակը, չեմ ասում։ Ասում են այն տղաները եւ աղջիկները, ովքեր որ բակում են մեծացել, բակ իջել են, ուրիշ տեսակ են, դուք իջել եք բակ։ Բա միանշանակ բակ իջել եմ, բայց այս բակը չի եղել, արդեն ուրիշ բակ է եղել, այս բակն նոր եմ տեղափոխվել, մի 3 տարի է։ Բարի ձեզ։ Ես լիպարիտ մի բան ֆիքսեցի այստեղ, կարծում եմ օրինակ արտասահմանում գտնվող ձեր ընկերները որ նայեն ոչ մի կերպ չեն հասկանան, թե ինչպես է ջուրը այսպես ծորակից գնում ու գնում։ Հա, այդ իրանք միշտ չեն հասկանում։ Էդի նորմալ է։ Էդի մեր հայկականն է, որը որ պետք լինի։ Արժեքներից ամենակարևորն է եւ լիպարիտ ես կարծում եմ, որ լավ կլինի, որ փական դրվի եւ այս ջուրը այսպես անիմաստ չէ հոսի։ Համաձայն եք ինձ հետ։ Չէ, ինձ թվում է, որ փական դրվի ու փակվի, էլ այդ մեր արտասահմանցի հարազատները որ կան, զարմանալու բան չեն ունենա արդեն։ Որն է ձեր մեքենան։ Էս այն մեքենան, քայլենք։ Շատ լավ, եւ լուրջ ձայնային սարքավորումներ կա դրված, թե ոչ։ Մեքենայի վրա չէ, բայց ինքը շատ լավն է, հենց հա։ Այդ ամեն ինչին առաջնահերթ ուշադրություն դարձնում եմ։ Եթե լավը չլներ, չի առնի։ Գնացինք։ Գնացինք։ Գնանք դեպի Ծիրան սուպերմարկետ։ Լիպարիտ, ինձ հետաքրքիր է, դուք ձեր մեքենայի մեջ ինչ երաժշտություն եք լսում։ Էլեկտրոնային։ Մի մեքենայի մեջ հիմնականում լսում եմ էլեկտրոնային, հաշվի առնելով, որ հիմնականում ձեր ստեղծագործումները։ Ոչ, բնականաբար, որովհետև իմ ստեղծագործությունները լսում եմ միմիայն վերջնական տարբերակը զուտ հասկանալու համար, դրանից հետո արդեն էլ կարիքը չեմ ունենում։ Հիմնականում լսում եմ այնպիսի ստեղծագործություններ, որոնք որ ընտրելու պրոցեսի մեջ են, որ ընթացիկ զուգահեռ վարելուն ես ընտրում եմ այդ երաժշտությունները, որը որ հավանում եմ, արդեն պահում եմ ինձ մոտ, որ էլի ու էլի լսացնեմ մարդկանց այն, ինչը որ իմ ճաշակն է, ինչը որ գտնում եմ, ահա, ի՞նչ լավ բան աս, եւ ո՞րն է ձեր ճաշակը։ Իմ ճաշակը այնա, ինչը որ հիմնականում որակով առաջնահերթ, չեմ կարա կոնկրետ ասեմ, որ էսա ինչ որ մի ժանրով առանձնացնելով, որովհետև ժանրերը մի քիչ շատ են, հիմնականում էլեկտրոնային երաժշտության ժանրերի մասին է խոսքը, բայց ինչի չէ, նաև լսում եմ ոչ էլեկտրոնային երաժշտություն, ակուստիկ, սինեմատիկ, լսում եմ այդ ամեն ինչը, տալիս է ինձ այն, որ լսեմ, հավաքեմ, ոգեշնչվեմ էմոցիաներով, դրա կարիքն էլ կա։ Պարզ է, լիպարիտ, մի փոքր խոսենք, հա, պլագիատի մասին, որովհետև հատկապես էլեկտրոնային երաժշտության մեջ առանձնապես կամ միգուցե դա իմ կարծիքն է, շատ չի տարբերվում, ոնց որ մեկը մյուսից անընդհատ գողանա, նմանակի, կա այդպիսի բան, ճիշտ եմ նկատել, թե սխալվում եմ։ Այդպիսի բան միանշանակ կա, հիմնականում մեր Հայաստանում շատ զարմանալին այն է, որ այդպիսի բան աշխարում, ամբողջ աշխարում կա, դե բնականաբար, որովհետև բուն զարգացումը ամբողջ երաժշտական ինդուստրիայի մեջ ինչ տեղի ա ունեցել, տեղի ա ունեցել մինչև 2000-ականներ, ու հիմա ոնց որ չի կարելի ասել, սպառվել է երաժշտությունը, այլ չկա երաժշտություն, բայց այն բուն էմոցիաներն ու այն բուն զարգացումը, ինչը որ ապրել է երաժշտությունը, այդ ժամանակաշրջանում է տեղի ունեցել, ու ամբողջ աշխարհում է ընդունված, որ անում են հնից վերցված մեղեդիներով, հա, միանշանակ հիմքը հինն է, հիմա ինչ տեղի ա ունենում այդ հնից վերցված մեղեդիներով կամ ոգեշնչվելով, այդ չգիտեմ ինչքանով ա կարելի պլագիատ համարել, իմ կարծիքով այդքան էլ, լավ, այդքան էլ չարժի դա պլագիատ համարել, բայց մեր Հայաստանում էլ նու անհասկանալի կերպով կարելի ա փորձել կրկնօրինակել, բայց ամբողջ աշխարհի մասշտաբով ոչ թե հենց կոնկրետ հայը հային կրկնօրինակումը, դա մի քիչ իմ համար անհասկանալի է։ Շատ լավ,
Հետևյալ հարցը, որ պետք է հնչեցնեմ, մեր հարթման այս հատվածում բոլորի համար ենք հնչեցնում, ինչը կարելի է փոխել եւ ինչպես փոխել Հայաստանում ինչ-որ մի բան, որ մեր կյանքը ավելի բարելավվի, փոքր հոգսերը պակասեն, առօրյայում ինչը կարելի է փոխել։ Իմ կարծիքով այդ հարցի պատասխանը ես որ ունենայի, երևի թե փոքր ավելի հարմարավետ դառնա մեր կենցաղը, մեր կյանքը։ Հա, իմ կարծիքով երևի թե ես այդ հարցի պատասխանը ունենալով մանդատ կշահեի ու ինչ որ կառավարությունում կլինեի։ Բայց լավ, այսպես ասեմ, թե հուշեք նա։ Ամենակարևորը, որ ամեն մարդ ամենաառաջին հերթին զբաղվի իր գործով։ Եթե ամեն մարդ իր գործով զբաղվի, ավելի շուտ այն գործով, ինչով որ ինքը սիրում է ու սիրով է զբաղվում, ու զբաղվում է իրական, նորմալ, հաստատ կփոխվի, միանշանակ կփոխվի։ Մանդատի մասին խոսեցիք, այդ մանդատ ունենան պրոֆեսիոնալները։ Բնականաբար, եթե դա իրենց գործն է, թող ունենան, բնականաբար։ Մի փոքր քայլած և ընկած մի տեղ, որը որ իրենց հետ առանձնապես կապ չունի։ Դե և չի կարող ունենալ։ Կարա լինի։ Լավ, չքաղաքականացնենք մեր հաղորդումը։ Կարող եք այստեղից աչ գնալ, մենք գրեթե հասնում ենք, հա, չհասցրեցիք, խախտում չարեցիք։ Չէ, այս հատվածով չէր գալի աչ գնալ։ Լավ, մեր նկարումը կշարունակենք արդեն Ծիրան սուպերմարկետում։ Լիպարիտ, գնանք, գնանք։ Այ, տեսնում ես, այս մշակույթը ինձ շատ դուր է գալիս։ Եվ ինչ լավ է, որ մտավ մեր կենցաղ։ Հեծանիվները, հեծանիվները եւ քաղաքացիները։ Այո, հարմարավետ փոխադրման այլ միջոցները։ Սայլակ հարկավոր է ձեզ։ Սայլակ։ Ահա, հարկավոր է, հա։ Որ բաժնից ենք սկսում, բանջարեղենի։ Հա, երևի թե բանջարեղենից սկսենք։ Դե գնացինք։ Ահա, ինչ է պետք մեզ։ Ինչալոս լիպարիտ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ պարտադիր չէ այցելել Ծիրան սուպերմարկետ, որպեսզի գնումներ կատարեք, կարող եք այցելել ծիրան.am կայքը եւ օնլայն գնումներ կատարել, շատ արագ կառաքեն ձեր տուն կամ զանգալ 8022 հեռախոսահամարով։ Շատ լավ է։ Սկսում ենք բանջարեղենից։ Մեզ պետքա վարունգ։ Ընտրենք։ Մի անգամից հասկացա, որ DJ-ները առանձնապես սեր չունեն բանջարեղենի բաժնում գնումներ կատարելու և չեն էլ հասկանում շատ բաներից, հա։ Կարո՞ղ է ձեր կյանքում առաջի անգամ եք լիպարի։ Չէ, առաջի անգամ չի, բայց չեն կողնորոշվել ձեզ կօգնեն։ Ահա, աղցանի համար երեքը սա ամենալավն է, չէ՞։ Էս լավն է ձեզ։ Լավն է, հա, փոքր է։ Հա, լավն է, փոքր է։ Լիպարի, թե ինչ ունենք ցուցակում։ Ցուցակում ունենք, բարձրաձայնեք, ձեզ շատ արագ կօգնեմ։ Լոլիկ։ Չերիկ, այսինքն լոլիկ։ Չէ, սովորական լոլիկ։ Որքան։ Որքան, նու կես կիլոյի, մի կիլոյի չափով։ Մի հատ էլ։ Հաջորդը։ Հաջորդը սխտոր։ Սխտոր։ Եթե կարելի է ամբողջությամբ ցուցակը հուշեք մեզ, կարակ, կարակ, ձիթապտղի յուղ, ձեթ, բատոն հաց, լավաշ, հացը ես գիտեմ որտեղից ընտրել եւ հյութ, վերջ, լիմոն, լիմոնը ստեղից է, վերջ, այսքանը։ Այսքանը։ Ես Դավիթի հետ հացը վերցնեմ, մոտենամ դրա մարտին, դուք էլ ձեր մյուս գնումները արեք, հա։ Իսկ ինչ ենք խմելու։ Հացը բատոն հացերից է պետք հատուկ, երևի չէ։ Շատ լավ, ուրեմն դուք կընտրեք, ինչ ենք խմելու։ Գինի ենք այսօր վայելելու։ Գինի։ Ես գնամ գինին ընտրեմ։ Սպիտակ, կարմիր։ Երևի կարմիր։ Ինչու՞, բայց զուկ ենք, չէ՞, ուտելու, ձկանեց սպիտակ գինին է ավելի համադրվում։ Ուրեմն սպիտակ։ Գնացի գինին ընտրելու, դուք ձեր գնումները արեք և կհանդիպենք դրամարխի մոտ, լավ։ Սյա։ Իպարիտ, գտաք այն ամեն ինչ ձեզ հարկավոր է։
Հա, իհարկե, բավականին արագ վերադարձակ։ Հա, դե խնդրեմ։ Տեսնում եք մեզ ինչ գեղեցիկ տոպրակներ են տրամադրել։ Շատ սիրուն է։ Ծիրան սուպերմարկետը փաստորեն ձեր տան կողքն է գտնվում։ Դուք կուտակային քարտ ունեք, թե ոչ։ Կուտակային քարտ ունեմ, բայց ես պահին մոտս չի։ Շատ առևտուրանողներից չեմ տան։ Շատ լավ, Ծիրան սուպերմարկետը ձեզ նվիրում է եւս մեկ քարտ, կարող եք փոխանցել ձեր ծնողներին, եղբորը։ Ես կպահեմ ինձ։ Այո։ Մերսի շատ։ Ինչ 20000 դրամի դեպքում 1% է կուտակում, 20-ից 30000 դրամի դեպքում 2% եւ եթե 30000 դրամից ավելի գնումներ եք անում, 3% է կուտակում։ Շառնակ շատ լավ է։ Նաև ուզում եմ ասել, որ այդ քարտի վրա արդեն կուտակված դրամ կա։ Ծիրան սուպերմարկետը սիրով նվիրում է ձեզ։ Եվ այսպես 8368 դրամ լիպարիտ եւ առաջարկում եմ վճարել։ Ոչ, իհարկե ես կվճարեմ։ Ինչի DJ-ները լավ են վաստակում։ Չեմ բողոքում։ Հա։ Որքան դրամ եք վաստակում 1-3 ընթացքում։ Երևի թե հիմա չկարողանամ այդ հարցին պատասխանել, որովհետև տարբեր է կախված միջոցառումից։ Այս գումարից 30 անգամ ավել, թե չափազանցում եմ։ Ավել։ Ավել։ Բրավո։ Վճարեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Լիպարիտ համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ձեր ուշադրությունը Լիպարիտ ցանկանում եմ հրավիրել այդ պաքսիմատի վրա, որը պատրաստում է թարմ թխված հացից, այլ ոչ թե այն հացի մնացորդները, որ մնում են, մարդիկ սարքում են ու վաճառում, չէ։ Ընդհանրապես մարանիկը շատ համեղ է, հայրենական արտադրանք է, խորհուրդ եմ տալիս օգտվել։ Կարկախոսը հիշում եք մարանիկի։ Հա, իհարկե, համի գաղտնիկ։ Ընտրյալ հատիկ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ։ Մարանիկ։ Սիրով նվիրում ենք ձեզ։ Մերսի։ Լիպարիտ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբամ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսարեղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա, իսկապես շատ որակով է Լիպարիտ, խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ապրանքանիշից։ Անպայման կօգտվեմ։ Սիրով նվիրում եք։ Մերսի շատ, անպայման կօգտագործեմ։ Լիպարիտ վերադարձանք, նվերները հանձնեցինք, բայց մենք դեռ քաղցած ենք։ Շատ քաղցած ենք, ես կասեի, սկսենք։ Դե գնդակը ձեր դաշտում ա մի րոպե, տանը փաստորեն փոքրիկ կա, հա։ Այո, եղբորս աղջիկն է։ Շատ լավ։ Ինչից ենք սկսում։ Սկսում ենք կտրատելուց։ Կտրատում ենք սունկը։ Ես անկեղծ ասած շատ հմուտ խոհարար չեմ, բայց կփորձեմ արագության հետ կապված մի քիչ արագ ստացվի։ Պահո, այդպես որ կտրատենք վաղը ծերեք կճաշի։ Դեն որ տենում ենք, չէ՞, չի քչի։ Այ հարկ։ Այ ես էլ շատ քաղցած ենք, բայց ինչ արած։ Բարդ սպորտի նկատմամբ թուլություն սեր ունեցել եք։ Ամ սիրում եք փոքր ժամանակ լինել։ Փոքր ժամանակ սպորտով զբաղվել եմ, տարբեր սպորտաձևեր փորձել եմ, բայց ինչ որ կոնկրետ ուղղվածություն կամ բան չէ, բայց սիրում եմ սպորտ։ Վերջերս ասելով նկատնեմ, երևի մեկ ամիս արդեն անցավ, Երևան էր ժամանել գերմանացի հայտնի DJ ու կարծես հասկանալի դարձավ, որ Հայաստանում նա երկրպագուներ ուներ եւ շատ լավ էր անցել միջոցառումը, որքանով որ լսել եմ։
Մի փոքր կբացեք ճակերտներու մասն է խոսքը եւ արդյոքն է այդպիսի լեգենդեր, թե չափազանցում էին ինչպես միշտ։ Խոսքը Բորիս Բրեյշայի մասին էր։ Այո, այո։ Ինչ խոսքն է, լեգենդա, արդեն շատ երկար տարիներ տեխնո ժանրի մեջ նա առաջատարներից է, լեգենդար մարդ։ Միջոցառումը շատ լավ անցավ։ Մի քանի անգամ ոնց որ դուք ներկա եք։ Անպայման, իհարկե։ Քաղաքում հիմնականում մեր բնակավարի բոլոր մեծ միջոցառումներին ներկա գտնվում եմ։ Մի քանի անգամ հնարավորություն ինձ ստացվեց, որ չկարողացավ գալ։ Հետաձգվել է։ Պանդեմիայի պատճառով, հա, հետաձգվել էր։ Այդ իսկ պատճառով այս անգամ ոնց որ մի քիչ ավելի շատ սպասում եք, որ այդպեսի աժիոտաժ կլինի, թե անկեղծ ասած հա սպասում եք, քանի որ վերջին շրջանում հայ լեսարանը փոքրինչ ավելացել է տեխնո ժանրի մեջ։ Դա լավ է թե վատ։ Լավ է, ցանկացած էլեկտրոնային երաժշտության ավելի լավ է դա լսեն, քան մի անշանակ, մի անշանակ։ Չնայած մեկը մեկի հետ բացարձակ կապ չունեցող բան է դա, բայց ինչի՞ չէ։ Ավելի լավ է համադրությունը լինի ռաբիզի եւ տեխնոյի։ Չէ, այդ մեկը անհնար է։ Ինչի՞ անհնար։ Որովհետեւ տեխնոն լրիվ ուրիշ բան է։ Մենք ունենք որոշ արտիստներ, որ փորձել են այդպես միքսել։ Չէ, տեխնոյի հետ չէ, դա քաջերին ծանոթ չի տեխնո երաժշտությունը։ Բայց չէ՞ որ դուք ինքներդ Հարամ Ասատրյանի երկի հետ միքսել եք, այսպես ինչ որ մի բան ստացվել է մոտավորապես։ Հա, իհարկե ստացվել է, ես շատ երկեր եմ ռեմիքսներ անում, բայց այդ տեխնո չի, այդ ավելի շատ էլեկտրոնային պարային երաժշտությունն է, նույն ինքը EDM։ Քանի հիմնականում է ծավի Միչայելոց այդ գործը։ Այդ գործը պիտի որ ամենաշատը դիտեին հենց այդ գործը, չէ՞։ Դե այդքան էլ չէ, որովհետև այն տեսակ, այն ժանրի ռեմիքսների շարքին չէր պատկանում, ինչը որ շատերը լսում են Հայաստանում, մի քիչ ավելի բարդ հասկանալի էր այդ։ Մի քիչ որակը բարձր, բայց լսարանը ավելի փոքր։ Այդ տեսակ եմ ես ոնց որ հասկացա։ Լավ, ես կարծում եմ մենք կարող ենք ընդմիջել, մինչև կտրատեք, վերջացնեք եւ ապա կշարունակենք, լավ։ Լավ։ Դիպարտից ճիշտ է այդ կարծիքը, որ նմանատիպ երաժշտակ պետքա կամ լավ խմած լինես, կամ ինչ-որ դեղեր հաբեր ընդունած լինես, որ լրիվ դրատակ էսպես կարողանաս հասկանալ ինչի ինչոց է, թե դա լավ լեգենդ։ Չէ։ Կա, չէ՞ տենց բան։ Կա տենց խոսակցություններ, բայց իրականում տենց չի։ Իրականում տենց։ Ահա, հաղթարեցինք, հա, կարծես այսքանը բավական է։ Այսքանը պետքա որ բավական լինի չափաբաժնի հետ։ Անցել ենք հաջորդ կտրատման գործընթացին։ Որն է հաջորդ մեր գործընթացը։ Հաջորդը կտրում ենք սխտոր։ Մոդայիկ բար, չէ՞, դարձավ գործընթաց բարը։ Ահա, այսօրվանից։ Չէ, այսօրվանից չէ, բավական երկար ժամանակ է, երևի չեք հետևում քաղաքական գործիչների այսպես տոբամես պետք է աբսուրդային արտահայտություններին, դրա համար չգիտեք։ Դիպարիթ, լավ, իսկ ով է ձեզնով հետաքրքրվում, ինչպես են ձեզ գտնում, կանչում միջոցառումների եւ այլն։ Ես կարծում եմ, որ Հայաստանում գոնե մի 100-120 DJ կա, չէ՞, երևի թե ավելի քիչ։ Ես կասեի ավելի շատ։ Ավելի շատ։ Եվ ինչով եք դուք առանձնանում, ինչու են հենց ձեզ հրավիրում իրենց միջոցառման կամ իրենց ակումբ։ Ես վստահ եմ ակումբներում նույնպես աշխատում եք։ Սկսել եմ ակումբներից։ Թե ինչու այդ հարցին կոնկրետ չեմ կարող պատասխանել։ Ես զանգարել եմ ձեզ եւ ասում եմ, լիպարի 30 անուն են տվել եւ ձեր անունը այդ անունների մեջ է։ Ինչ կարաչակեք մեզ, ինչով եք դուք տարբերվում։ Ես կասեմ, եթե դուք տարբերակներ ունեք, ուրեմն ընտրեք ձեր տարբերակները, ես այդտեղ չկամ։ Կարծում եմ ճիշտ եմ, չէ՞, անուն, փորձում եմ ձեզ օգնել մի փոքր արագացնել։ Հա, իհարկե, տարբերակներ չկա։ Դե չէ, հիմնականում, որովհետեւ
Այն մարդով որ զանգում է ինձ, արդեն գիտի, արդեն գիտի ես ով եմ, ու արդեն իր համար տարբերակներ չկան, արդեն կամի տարբերակ որ զանգել է ինձ։ Շատ լավ, եղել են դեպքեր, որ ձեզ հրավիրել են միջոցառման և դուք ոչ մի կերպ այսպես աշխուժացնել, արթնացնել մարդկանց չեք կարողացել։ Ինչ ստացվել։ Մեկ ժամ աշխատեցիք, ժամ ու կես աշխատեցիք, ոնց եք այսպես ընկալում, թե ինչ են նրանք ցանկանում լսել և… Որ հաշվի առնեմ այն, որ եղելա դեպք, որ խուլ համր մարդկանց եմ աշխուժացրել ու ակտիվացրել… Այդ հետարքիր պատմություն եք, խնդրեմ, այստեղ երևի պետք է կարակ, հա, կամ ձետը ավելացնել… Այդտեղ պետք է արդեն ավելացնենք ձետը… Հավական է, բավական է, այսքանը… Ինչ պատմություն է խուլ համրերի հետ կապված, չես կարծում եմ քիչ է, մի փոքր ես էլ ավելացնեմ, դու կտրապեք… Պատմությունը սենց ստացվեց, մի անգամ միջոցառման հերթական միջոցառումը պետք է անցկացնեի, ու ոնց որ այնպես պարզվեց հենց տեղում, որ ոչ մեկ ընդեղ չի լսում, բացի մի հոգուց, ով որ իրանց ղեկավարներ, իրենց հավաքող այդ մարդներ, ու իմ համար էլ էր շատ տարօրինակ… Սկզբից ծխտորը չէր պետք ավելացնում, չէ, սկզբից սունկն ենք ավելացնում, իմ համար էլ էր շատ տարօրինակ, թե չլսող մարդը ոնց կարա երաժշտության տակ պարի, բայց հետո խոսալուց հետո այդ իրենց ղեկավարի հետ հասկացա, որ իրենք չեն լսում, բայց զգում են։ Միգուցե ձայնի բարձրությունը, որ այսպես խփում է մարմնին և այլն, հա, դա էլ է նշանակությունը։ Վիբրո զգայարաններն է իրանց մոտ։ Շատ ակտիվ երևի։ Շատ ակտիվ, ավելի քան սովորական մարդկանց մոտ։ Իրենք զգում են, ու նույնիսկ իրենց պարը ունեին, պարողներ ունեին, բեմադրված պարեր ունեին… Ռիթմիտակ կարողանում են շարժվել։ Ռիթմիտակ սովորական լավ պրոֆեսիոնալ պարողների նման, պարողներ կային նրանց մեջ։ Եվ այսպես տապակում ենք սունկը և ավելացնենք ծխտոր, ճիշտ եմ հասկացել։ Ահա։ Դե տապակեք, ավելացրեք, իսկ մենք ընդմիջենք։ Միջենք… Մենակ ես մի փոքր կտոր ձուկ, նա, երեքիս համար, կարծում ես բավական է։ Բավական է, հեսա կսարք են։ Հաղցած ենք մնալու, ես զգում եմ։ Չեք մնալը։ Իսկ երկրորդ երրորդ անգամ կանչեցին իրանք ձեզ, թե չէ։ Իրանք կանչեցին, բայց ես ժամանակ չունեի։ Հասկացա։ Լավ, սխտորն էլ այդպես տապակվում է, հետո ինչ ենք անում։ Հետո ավելացնելու ենք բուլյոն։ Լավ, ինձ մա պետք է կանչես եղբորդ կնոջը։ Կանչեմ։ Ինձ տենց հաթում։ Մի բարիդ։ Չէ, հանգիստ, մի լարվեք։ Չէ, գործն եմ լավում ու ճանկարծ… Ինչպես պուլտի առաջ եք պահում ձեզ։ Բատեն չլներ։ Խնդրեմ, ինչ ենք անում։ Ավելացնում ենք սոխը, սոխն ենք ավելացնում։ Սեր տատիկը ուշադիր հետևում է, թորձում է հասկանալ ճիշտ է կանում է, թե չէ, ճիշտ է կանում, ճիշտ է կանում։ Տատիկը պետքա, որ ճիշտ անենք, խարում ենք։ Չէ, արդեն զգում են, որ համեր է ստացվելու։ Շատ։ Հիպարիտ, իսկ երբ ասա ժամանակ եք ունենում, որտեղ եք լինում, ինչով եք զբաղվում։ Վստահ եմ երկու շաբթի օրը միջոցառումներ չի լինում երեք շաբթի օրը։ Ազատ ժամանակ, որ… Ստեղծագործում եմ։ Ստեղծագործում եմ, ստուդիայում եմ լինում։ Ստուդիա ունեք։ Ահա, ստուդիա ունեմ, Armenian DJ Academy-ն։ Դա ինչ է։ Դա մի համալիր է, որտեղ կրթվում են DJ-ներ, նորաստեղծ, նաև վերապատրաստում են։ Իհարկե, արդեն 4 տարի այդ պրոյեկտը աշխատում է ընկերոջս հետ։ Աշխատացնեմ։ Ինչ է նշանակել կրթել DJ։ Ուստում է նշանակելի համար ունենալ, չէ՞։ Միանշանակ կան բաներ, որոնք անպայման պետք է ունենալ,
Ma, iat. Ինչ է սա? Ահա, ոչինչ, ոչ։ Բուլյոնն է, փաստ։ Բուլյոնն է։ Էս բուլյոնն է։ Փաստ, ուրեմն ավելորդ է։ Հավի բուլյոն, հա, երեք։ Հավի բուլյոն, ավելացնում ենք։ Ահա։ Բայց առաջին անգամ եք, չէ՞, պատրաստում ես թիմա, թե փորձ ունեցել եք այս կերակրատեսակը պատրաստելու։ Ծվածեղ տարբեր տեսակների։ Միայն Բայց ծվածեղ պատրաստեիք մեզ համար։ Ուղղակի լազանյայով ծվածեղը չկարացա հասկանալ ոնց պատրաստեմ, բայց չէ, հաստատ լավ է լինելու էս։ Ես դες ընդհատեցի կրթել DJ, հա։ Իհարկե կրթել DJ, որովհետև դա եւս մասնագիտություն է ու պետքա գիտակցել, որ այդ այնպես մասնագիտություն է, որ պետքա սովորել, հմտանալ։ Սուր պետք է փակել, հա, բերաները, թե չէ։ Չէ, պետք չի փակել, որովհետև հա, պետք է ինքը Որն է մեր հաջորդ գործողությունը։ Մեր հաջորդ գործողությունը պետք է մի քիչ անցնի։ Ավելացնենք սերուցք։ Ահա, այնտեղ է սերուցք։ Լավ, սպասենք։ Մի 2 րոպեից պետք է ավելացնենք արդեն։ Հա, դե 2 րոպեի ընթացքում ներկայացնենք Կրթեցիք DJ-ին, ինչ է իրենից ներկայացնում, որքան ժամանակ է հարկավոր, որ կրթվի DJ-ը և սերտիֆիկատ է, հա, երևի ստանում, որ կրթվել է։ Չէ, մենք ձգտում ենք այնպես անել, որ դառնա դա ավելի պետական ստատուս ունեցող։ Իսկ պետությունը աջակցի, որ DJ-ի կրթեք։ Հա, ոչ, որ պետությունը աջակցի, Այդ մեկը չէ էլի։ Մենակ DJ-ներն էին այնտեղ պակաս։ Դե կան DJ-ներ ունենք ազգային ժողովում կառավարում։ Հա, բայց DJ-ինգով չեն զբաղվում։ Զբաղվել են։ Զբաղվել են, կան, բայց Եվ կարծես հաջողակ DJ-ներ են եղել ժամանակին, որքանով որ գիտեն։ Չգիտեմ ինչպիսին են ազգային ժողովում եւ կառավարությունում, բայց որպես DJ ասում են հետարքիր են եղել ժամանակին։ Հա։ Կա տենց բան։ Չէ, ձգտում ենք, որ պետական ստատուս ունենա այս մասնագիտությունը, որպիսի կարողանան մարդիկ արդեն այդ սերտիֆիկատ աշխարհում կա այդպիսի բան, որ պետական ստատուս ունի DJ-ը, պետության կողմից աշխարհում աջակցում են նրանց։ Կա, իհարկե, կան շկոլաներ, կան տեղեր, իսկ Հայաստանում փորձում ենք մաքսիմալն անել, որ զարգանա այս ամեն ինչը։ Շատ լավ, դե 2 րոպեն անցավ սերուցքը ավելացրեք սերուցքը։ Եվ ասեք, հետո ինչ է լինելու։ Հետո պետքա մի 4-ից 5 րոպե սպասենք։ Որպեսզի ավելի ընդանա։ Մի քիչ ավելի շատ լավ, ընդմիջենք եւ կշարունակենք։ Ինչ անում ես, թափում ես, շուռ ես տալի։ Շատ լավն է։ Կարելի է լավ կոմեդիա նկարել։ Լիպարիտը խոհանոցում։ Տոքսիկ մարդը խոհանոցում։ Բանան ենք, նա ծրփենք բան։ Հա, իհարկե լավ ամուսնացած ես, կինը, գիտես ինչ էր անելու։ Գնաս տեյս, թող ես անեմ։ Հարամ ենք անում։ Ահա, դե, շարունակենք։ Շառնակենք, արդեն մեր մոտ պատրաստ է լազանյան, պետք է արդեն խառնենք, խաշել ենք լազանյան, պետք է արդեն խառնենք մեր պատրաստած այս սոուսին, որ տեսեք ինչ համով տեսք ունի արդեն։ Փորձեցիք համը։ Չէ, տեսքը արդեն։ Ավելացրեք։ Ավելացրեք։ Պատկերացնում եք հանդիսատեսը, պարողները, որ հրապարակում են, երկար սպասեն, թե դուք մի բան պիտի միացնեք։ Չէ, այդ մեկը չի լինի։ Միացեք, միացեք, պարենք։ Խոհանոցում, այո, դժվար է։ Խոհանոցում մի քիչ դժվար է միքսը։ Ես կարծում եմ, ձեզ պետք է կին, ով լավ խոհարար լինի։ Դե, պետք է։ Բայց քանի որ դուք ժամանակ չունեք, իդեպ հետաքրքիր օրինաչափություն կա բոլոր DJ-ների կանայք, կարծես 1-2 տարի հետո ամուսնանալուց հետո կամ ընկերություն անելուց հետո DJ-ներ են դառնում։ Դե բանենց գործավորով լինի, որ չսիրարվի այդ գործին։ Լուրջ, դա է պատճառը։ Բա ոնց։ Լավ, պարզեք, թե պես-պես պատվերները շատանում են եւ ասում են՝ լավ, ես չեմ հասցնի, բայց թե դա էլ կա։ Լավ DJ-ը ուղարկեմ ձեզ, շատ լավ DJ, պարզում եք կնոջն ա ուղարկում։ Հա, բայց դե գործը չկործնի։ Կինը միշտ չէ, որ ամենտեղ չի կարա գնա։ Ահա, հիմա կրակի վրա շատ կրակի վրա պետք է սպասենք, որ
մի քիչ պետքա սպասենք, ուստի մենք սաղմոն ունենք, սաղմոնը արդեն մշակել ենք, աղ, բիբար, պետքա մի քիչ ավելացնենք կարակ, եւ թարխունը կտրատի տեսնում եմ։ Թարխունը կտրատել ենք մեր վերջնական հա, այստեղ պետք է լազանյա վրա պետք է ավելանա։ Իսկ սա կարակով մի հատ մշակում ենք, հետո պետք է կտրատենք ու տապակենք։ Պարզ է։ Ուրիշ գործողություն ունենք։ Հաց ինչի համար է ձեզ հարկավոր, որ այդպես հացը պետք է կտրտենք։ Հացը հեսա սա անեմ, ցույց կտանք արդեն հացը ինչ ենք անելու։ Դա ցույց տվեք։ Էս երևի արդեն պատրաստ է։ Պատրաստ է երևի թե արդեն։ Հիմա սա պետք է ավելացնենք մենք թարխունը։ Եվ վերջ, պատրաստ է։ Ու վերջ, էս մեկը պատրաստ է։ Շատ լավ, այստեղ ձուկն ենք տապակում, հա, ճիշտ եմ հասկացել։ Այստեղ ձուկն ենք տապակում, ձիթապտղի ձեթը։ Ես ձեզ օգնեմ, քանի որ դուք չեք կարողանում լավ գործի դնել գազօջախը, ես գործի դնեմ։ Այս քանը հերիք է։ Ահա։ Ահա, բայց պետք է կտրատենք նոր։ Հա, այդպես փոքր-փոքր կտորներով, հա, պետք է։ Դե ամբողջությամբ չէ։ Ուրեմն շուտ վառեցինք, լավ, մի քիչ թուլացնենք։ Այս սաղմոնի կաշին էլ պադոշ է, դժվար է կտրատում։ Չի ուզում կտրատի։ Լավ, ընդմիջենք, կտրատեք և տապակեք։ Լավ։ Դու մի անգամ ես կտրես, այս դանակը կյանքում չի կտրի, սղոս դանակ ապես։ Ահա, ունեք, հլ ինչքան լուրջ դանակներ ունեք։ Սղոս դանակով։ Այս դրանով։ Այ դրանով, շատ տարակ է, ես չէ ավանդատեցինք ես, կտրատի։ Ես պադոշ չէ դեսի։ Վերջին կայլերը, խնդրեմ։ Ես արդեն աղցան պատրաստեցի։ Այս ընթացքում այդ։ Այս ընթացքում հունական աղցան է, իմ ամենասիրած աղցաններից է, ամեն օր ուտում եմ։ Ձուկը արդեն պատրաստ է, հիմա ինչ ենք տապակել ենք, հիմա հացերը կտրատել ենք, հացերի այս եզրերի հատվածում սխտոր ենք անում, սխտորապատում ենք հացը, այ այսպես, այսպես, երկու կողմից, հետո հացը պետքա տապակենք էլի ձեթով, ձիթապտղի ձեթով։ Տապակելու ենք։ Ձուկը պետք է տեղափոխեք ուրիշ ափսեր, հա, թե ձկան հետ դի տապակենք։ Չէ, ձկան հետ կապ չունի, առանձին տապակելու ենք ու մեզ բարի ախորժակ։ Այսքանը։ Այսքանը։ Լավ, կարծում եմ 5 րոպեից կհանդիպենք արդեն սեղանի շուրջ։ Լավ։ Դե գնացինք։ Գնացինք։ Ընդ երկուսը արդեն, հա, սխտոր։ Հա։ Սրանք առատ ստացվեց, բայց լավ է, թող առատ լինի, շատ լինի, քիչ չլինի, դուք էլ չէ, բանի, ձայն դնելուց ասում եք, թող մի քանի շատ լինի, քիչ չլինի, կիլավատ ավել լինի, բան, պակաս չլինի, հանկարծ նեղվենք։ Հա, համա տալի պրիատնի ես։ Լավ, սեղանի շուրջ կփորձենք, քո տեղը պուլտի առաջա չէ, խոհանոցում։ Հաստատ։ Ահա, ձեր եղբոր փոքրիկը եկավ։ Մեր էսօրվա անբաժան մասը։ Բարև։ Լավ, ուշադիր հետևում է Դավիթին։ Խնդրեմ։ Արդեն կապվել են։ Այո, կարող ենք սկսել։ Այո, կարող ենք սկսել։ Եվս մեկ անգամ մեր հեռուստադիտողին ասենք, թե ինչ եք պատրաստել այսօր։ Պատրաստել ենք լազանյան սնկի սոուսով, սաղմոն ձուկ ու տապակած սխտորով հացերը։ Նաև աղցան։ Նաև աղցան, հունական աղցան ենք պատրաստել։ Դե, մեզ այսքանը բարի ախորժակ։ Դե, ավելացնելու բան ունեք։ Չէ։ Խաղություն, խաղություն բոլորիս, մեր երկրին և աշխարհին, ընտանիքներին։
աշխարհին։ Եվ բարյախորժակ։ Բարյախորժակ։ Այդ չարչարանքներին ապաշխարանք։ Այսքան տանջվանք սարքեցին։ Ահա։ Լավ գինի է, չէ՞ ընտրե։ Հա, լավն էր։ Դե փորձենք, փորձենք, տեսնենք ինչ է ստացվել։ Հա, ո՞նց է։ Համեղա, թարխունի բան համնա, դոմինանտ։ Դենց պտելն էր, վերջում իրան։ Հա, բայց համեղա։ Մի հատ է, էլի։ Մի հատ հացցե փորձեմ։ Չէ, ստացվել է, համեղա։ Հա, պաստորին Գորդոն Ռամզին լավ գիտի ինչ անում։ Այո։ Գործի վարպետն է։ Դուք էլ բավականին հաջող կրկնօրինակեցիք։ Բարյախորժակ։ Բարյախորժակ։ Շնորհակալություն։ Հա, ինձ հետ ես գալիս։ Եղբոր աղջիկը ինձ հետ է գալիս։ Գնանք։ Ցտեսուն ասա։ Արդեն շատ է կապնվել։ Ցտեսուն ասա, գնացինք։ Շնորհակալություն համեղեր, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Այսօր մի քիչ խիտ է ինձ մոտ, աշխատանքի եմ, հլը։ Ձեզ էլ շնորհակալություն, որ դուք չլնեիք, ես դժվար էլ մի բան սարքեի։ Դե, ցտեսուն։ Պակա արա։ Որը պակա արա, հա, պակա արա։ Գնացինք։ Չես գալի։ Չէ, գնում ենք, գնացինք։ Պաստորեն լավ է ստացվում է, առաջի անգամվա համար, հա, շատ գոհ էին, նայեք, դուք էլ փորձեք։ Չէ, միանշանակ ջետոքսի տեղը երաշտական վահանակի դիմաց է, այլ ոչ թե խոհանոցում։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղությամբ։